Նիկոլ Փաշինյանն ըստ էության պատերազմ է հայտարարել Հայաստանին եւ հայ ժողովրդին։ Հայ ժողովուրդը պարտավոր է ընդունել պատերազմի մարտահրավերը, այլևս մենք գտնվում ենք մի հանգրվանում, որտեղ շատ պարզ պետք է հարցադրում լինի կամ Նիկոլ Փաշինյանը կամ Հայաստանը։ Ինչպես կարող է երկրի ղեկավարը իր պաշտոնական ֆեյսբուքյան օգտահաշվում էջում օգտագործել դոմփել արտահայտությունը։ Ըստ երևույթին սա կոմպլեքսի հետևանք է։ Այնքան են արտաքին աշխարհում հայտնի առաջնորդները իրեն դոմփել, որ նա այդ չափանիշներով է եւ այդ բառամթերքով, այդ գռեհիկ բառամթերքով է պատասխանում ներքին կյանքում իր ընդդիմախոսներին։ Սիրելի հայրենակիցներ, պետք չի վհատվել,